Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Հարգելի գործընկերներ, 2000 թվականի ապրիլի 3-ին ընդունվել է եւ մինչ այժմ գործում է հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի հավելժացման մասին օրենքը, որը սահմանում է, որ հավելժացման ենթակա են հայրենիքի պաշտպանության համար ռազմական գործողությունների, այլ մարտական առաջադրանքների, ծառայողական պարտականությունների կատարման ժամանակ զոհվածների հիշատակը, այլ պետությունների տարածքներում զինվորական պարտքի կատարելի զոհվածների հիշատակը, հայրենիքի պաշտպանության ժամանակ ստացած վնասվածքներից, ցնցումներից եւ հիվանդություններից մահացածների, ինչպես նաեւ ռազմական գործողությունների, այլ մարտական առաջադրանքների կամ ծառայողական պարտականությունների կատարման ժամանակ անհայտ կորածների հիշատակը, մարտական գործողությունների պատճառով գերության մեջ հայտնված եւ զոհված, սակայն հայրենիքին նվիրված, իրենց պատիվն ու արժանապատվությունը բարձր պահած անձանց հիշատակը, օտարերկրյա քաղաքացիների հիշատակը, ովքեր զոհվել են Հայաստանի Հանրապետության պաշտպանության համար։ Նաև օրենքը սահմանում է հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի հավելժացման հիմնական ձևերը, որոնցից մեկը հիշարժան օրերի եւ համապետական հիշատակի օրվա ընդունումն է։ Սակայն մինչ օրս նման համապետական հիշատակի օր ընդունված չէ, եւ մենք կարծում ենք, որ նաեւ հաշվի առնելով վերջին տարիների իրադարձությունները, ապրիլյան պատերազմի, 44-օրյա պատերազմի, Հայաստանի դեմ հարձակումների օրերին, 2023 թվականի սեպտեմբերյան իրադարձությունների օրերին, մեր տված զոհերի փաստը եւ նաեւ 2025 թվականի օգոստոսի 8-ին անկախության հռչակագրի ընդունման փաստը կարևոր են դարձնում մեկ օրվա սահմանումը եւ որի ընթացքում մենք կհարգենք տարբեր տարիների ռազմական իրադարձությունների ժամանակ հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը զոհածների հիշատակը, կխոնարհվենք նրանց առաջ եւ մենք առաջարկում ենք, որպեսզի այդ օրը լինի հունվարի 27-ը, այսինքն բանակի օրվան հունվարի 28-ին նախորդող օրը, ինչու ենք առաջարկում այդ օրը, որովհետեւ նախ մենք չենք կարող առաջարկել օր, որը ինչ որ ռազմական իրադարձության օր է, որովհետեւ այդ դեպքում անխուսափելի հարց կառաջանար, ինչու այս օրը եւ ոչ մյուս օրը։ Եվ հետեւաբար պետք է ընտրել օր, որը որևէ կոնկրետ ռազմական իրադարձության օր չէ, բայց պետք է նաև ընտրել օր, որը որոշակի տրամաբանություն եւ սիմվոլիզմ ունի, եւ մենք համարում ենք, որ հունվարի 27-ը կարող է լինել այդ օրը, երբ որ առաջին օրը մենք հարգանքի տույր կմատուցենք հայրենիքի պաշտպանության համար զոհվածներին, կհարգենք նրանց հիշատակը, իսկ հաջորդ օրը, բանակի օրը արդեն որպես շարունակվող կյանքի եւ անկոտրում կամքի խորհրդանիշ կտոնենք բանակի օրը։ Պետք է նաև մասնավորեցնեմ, որ սա չի նշանակում մոռացության մատնել պատմության մեջ կարևորություն ունեցող այլ օրեր, սա չի նշանակում փոխարինել դրանք, նաև տարբեր մարդիկ տարբեր օրերի հետ անձնական, ընտանեկան կապ ունեն եւ դա նույնպես չի ջնջվում սրանով, սա նշանակում է ընտրել մեկ օր, երբ որ մենք կհարգենք նշածս բոլոր կատեգորիաների անձանց հիշատակը եւ նաեւ պետք է ասեմ, որ սա պարզապես սգո օր չէ, սա հիշատակի օր է, սա խոնարհումի օր է։ Առաջարկվում է, որպեսզի այդ օրը կոչվի հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հիշատակի օր եւ առաջարկվում է, որպեսզի այդ օրը լինի ոչ աշխատանքային, որպեսզի հնարավորություն լինի պետական պաշտոնյաների, մասնավոր անձանց համար այցելել գերեզմաններ, եռաբլուր, այլ բնակավայրերի համապատասխան վայրեր, որպեսզի դպրոցականները կարողանան այցելել համապատասխան վայրեր եւ այսպես շարունակ։ Նաեւ ինչ է ենթադրում այսօրվա սահմանումը, որ այդ օրվան ընթառաջ եւ այդ օրը դպրոցներում, համալսարաններում կարող են անցկացվել միջոցառումներ, հեռուստաընկերությունները կարող են ռեպորտաժներ պատրաստել եւ այսպես շարունակ, այսինքն օրը ոչ միայն գերեզմաններ այցելելու մասին է, այլ նաեւ միջոցառումների մի համախմբի մասին է, որի նպատակն է հիշել հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքը տված զոհերին։ Շնորհակալություն։